Ես չեմ տեսնում այստեղ տնտեսագիտական թիվ 1 բուհի ղեկավարին կամ ղեկավարությանը։ Ես քիչ առաջ իմացա, որ նրան հրավեր չի գնացել, նրան հրավիրել է հոդված տպագրելու և նա ինչ-ինչ հանգամանքներից չի ներկայացրել հոդված, բայց դա ընդհանրապես կապ չունի։ Ձեր բոլոր ուղերձները ըստ էության ուղղված են նաև ձեզ համար մասնագետ պատրաստող բուհին։ Եվ այդ բուհի ղեկավարը կամ ղեկավարությունից այստեղ մարդ չկա։ Գուարկել ենք և տնտեսագիտականին և ագրարային համալսարին ռեկտորներին, երկուսին էլ ուղարկել ենք, բայց ոչ մեկը չի արձագանքել, բայց եղել են մարդիկ ագրարային, որոնց մենք առաջ դավեր չենք ուղարկել, բայց իմացել են ոտված գրել են, ուղարկել ենք, ուղարկել ենք, չէ, հավեր առաջարկ ուղարկել եմ, երկու ռեկտորներին էլ, և Ուռուցյանին, և Այրաբեջյանին։